տարբեր հարթակներից խոսվում է Թուրքիայի հետ հարաբերությունները լավատնելու մասին։ Ըստ ձեզ ցեղասպանության ճանաչումը Թուրքիայի կողմից նախապայման է, թե ոչ ձեր կարծիքով։ Ուրեմն իմ կարծիքով ես ուզում եմ ասել, Թուրքիան մեր ճշտամին է առաջինը։ Երկրորդը ցանկացած նախապայման չի կարող լինել։ Պետք է այսօր ներկայացնեն, օրինակ ասում են հանդիպելու ենք առանց նախապայմանի։ Ուզում ենք հասկանանք ինչ մասին են խոսել, ինչ առաջարկի Հայաստանը անելու։ Կարող է ազգը, ժողովուրդը իմանա։ Թող իմանան, եթե դա անթունելի է, մենք կարող ենք այդ հարցին ասենք, որ ժողովրդին հանդիպում ենք առանց նախապայման։ Ժողովրդին դնում են թուրիմացի մեջ, բայց կա տակը ինչ որ բան պետք է բանակցեն։ Թող հանրությանը ժողովրդին տեղակ պահեն։